ավելի գործ ընկերներ, նույնիսկ կխնդրեմ մեկ րոպե լրության օտանկայից հարդանկի տուրքը հայտնենք Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Լյուդվիգ Պետրոսյանին և Արևմտյան Հայաստանի ինքնապաշտպանության ուժերի ազատագմավտիկ Վարդան Անդրյանի հիշատակին։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ողջունի խոսքը դրվում է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրամյանին։ Հարգելի բարեկամներ, հարգելի հայրենակիցներ, վերջնապես մենք միասին ենք։ Եվ մենք միասին ենք, որովհետև արդեն մի քանի ամիս է, որ պարտված ենք, և որոշեցինք միանալ այսօր Երևան մայրաքաղաքին։ Միասին ուզեի շնորհակալություն կանգնել, ովքեր ներկա են մեր մոտ և մեզ հետ։ Մասնավորապես պարոն Վիկրամ Պաշապեզյանի, պարոն Արմեն Դերսարքիսյանի, հարգելի խորհրդարանի անդամներ և հարգելի Ղարաբաղյան անդամ։ Մի քանի ամիս բաժանումից հետո մենք միասին և խիստ զգում ենք, որ մենք վարիք ունենք միասին լինել։ Մենք կարիք ունենք միասին լինելու երկիրի վրա հայրենիքի վրա, մեր երկիրի վրա։ Այս իսկ պատճառով մենք որոշեցինք խորհրդարանի երկրորդ նստաշրջանը անցկացնել Երևան, քանի որ ժամանակն է, որ մենք ասկսացնենք այն մեր հայրենիքում։ Անցյալ կիրակի Երևանի տոմներ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք դառնում է 1796 տարեկան։ Սակայն մեզ 10 տարի հարկավոր լիա, որպեսի անցնենք ողջ այս ճանապարհը, սկսած Շուշենից, բայց մեզնից պահանջվեց 74 տարի, որպեսի 1992-ին վերադառնանք ազատագրված Շուշից։ Պատմությունը մեզ սովորեցնում է, որ անտերության, պատշության և վճարականության շնորհի կարող ենք անցնել մեր նպատակները։ Մի ապահեք, մի կասկածեք մեր ավանդարձություն։ Սակայն ոչ միայն հողը, ոչ միայն ժողովուրդն է մեզ միասնում, այն տա մեր պայքարն է, որ միասնում են մեզ, պայքարը անհատարության դեմ, պայքարը մաստման դեմ, պայքարը դրանց դեմ, ովքեր հանջում են կարողություն, որպեսի ախտեն մեր գոյության տուն հեղություն, մեր միտքը հայ հոգին։ Ցեղասպանությունից 10 տարիներ հետո, այսօր մենք բոլորս, որպես Արևմտյան Հայաստանի հայեր, վկաներ ենք ճշտողաճանության հիասթափության, ներկայության եղձավորության,
մեր ինքնության մեր արմատների որպես արևելյան Հայաստանի հայր։ Մենք ապրող վտաներն են, որ մեր ժողովրդի անտանում արտանում է և ողջ աշխարհում, այդ թվում արևելյան Հայաստանում։ Մենք ապրող վտաներն ենք, որ պետությունները մինչև այսօր որսում են դարբեր ձևերով կառավարել, ազգել, ինչպես նաև ոչնչացնել հայ ժողովրդի զարթունքը։ Այդ ոչնչացությունները, որ չեն կարողանում իրագործել այդ ամենը, ոչնչացնեցին մեզ սպառնալ, մեզ ապաճանել, միգուցե մեզ անբարվելու նպատակով, բայց ոչ մեր դեմը ուղղակի պայքարելու։ Մենք որպես արևելյան Հայաստանի հայր ոգի ենք, ամուր ենք, հպարտ ենք, որ հայ ենք, մեր զենքը մեր հոգին, մեզ վրա մեր բնությունն է, մեր ուժը մեր լույսն է, կես է անգախ արևելյան Հայաստանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Կարի չկա լուզվելու, հանգիստ կասեր ենք, հանգիստ կլսենք։ Հարգելի գործընկերներ, մեր մոտ տեղի է ունեցել լրացուցիչ ընտրությունների միջոցով Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի թափուր տեղերի պատգամավորական տեղերում նոր պատգամավորներ են ընտրվել և մենք այսօր պետք է իրենց լիազորությունները հաստատել։ Թափուր տեղերը տեղ ունեցան վերջի 9 ամսվա ընթացքում։ Ես պատգամավորները ընտրվել են, 10 թափուր տեղերի համար ընտրվել են մեր նոր պատգամավորները, ներկայացել են հանրավես բոլոր փաստաթղթերը, ընտրությունները հաստատվել են, կատարվել են համացանցի միջոցով և այսօր նստաշրջանին առաջարկվում է նոր պատգամավորների լիազորությունները հաստատվել։ Ցուցակը ես կներկայացնեմ միանգամից անունները, դուք արդեն դրանք եթե չեք ստացել որևէ մեկը էլեկտրոնային փոստով, որը պատահվում էր վերջնական, ես հիմա կընթերցեմ և կխնդրեմ ձեր հաստատեք իրանց լիազորությունները։ Դրանք են Համբարձյուման Հրաչը, Տեր Մարտիրոսյան Արամը, միացողներից Գևորգյան Արմենը, Տեր Ղազարյան Վահանը, Գրիգորյան Դիանան, Մհերյան Սամվելը, Սարգսյան Արձևը, Ավտանդիլյան Վանյան, Հովանիսյան Արությունը, Ժամփոչյան Վազգենը, Ղազարյան Հայկը, Գազանջյան Աշոտը, Մելքումյան Սերգեյը, Տոնալկանյան Աղվանը, Շիրինյան Հրաչը և Խաչատրյան Էդգարը։ Բոլոր համապատասխան փաստաթղթերը ներկայացված են, քվարկություն անցկացվել է համացանցի միջոցով պատգամավորներանում և միաձայն, բայց որ մենք այսօր հավաքվել ենք նստաշրջանում, խնդրում եմ բոլորս այդ մեր նոր գործընկերների լիազորությունները հաստատենք քվարկությամբ։ Ովքեր են կողմ հաստատել մեր նոր պատգամավորների լիազորությունները, խնդրում եմ քվարկեք։ Ովքեր են կող։ Ովքեր են դեմ։ Ձեռնապահ։ Չկան։ Շնորհակալություն։ Մենք կշնորհավորենք մեր նոր պատգամավորներին, կպատրաստվեն իրենց մանդատները, կընկնվի, կստորագրվի, դա ժամանակ հետ կապված է և
ուղարկվեն, մի մասը գտնվում են, չեն կարացել հանդիսանալ, կան Միացյալ Նահանգներում, Փարիզում, Ռուսաստանում, դա տեխնիկական առումով է, բայց այդ մոտակա օրերին այդ հարցերը մենք դերական նախագահությունը կլուծի։ Շնորհակալություն։ Նորից շնորհավորում ենք պատգամավորներին, որոնք կայուն մնացին այս դժվարին ժամանակներում, մեզ հետ մնացին և մնացին պայքարի դիրքերում, Արևմտյան Հայաստանի հայերի իրավունքների պայքարի դիրքերում և հայության իրավունքների Հայաստանի նկատմամբ պայքարի դիրքերում, և շնորհավորում նաև նոր պատգամավորներին։ Ես ուրախ եմ, որ միացին, մենք ուրախ ենք, որ միացին, շնորհակալություն։ Եվ կներեք մի քարտուղարության ես տեղեկությունը մոռացավ ներկայացնեմ, ոչ թե մոռացա, այլ նախորդ դա պետք էր արվել, գրանցված են այսօր տեղում 22 մեր պատգամավորները, գիտեք 43 պատգամավոր էր մնացել, 23-ը այսօր, չէ, 23-ը նեկան, 3-ը հիմա ճանապարհին մոտիկանում են, 26-ը, այդ Աբխազիայի մեր ընկերներն են, ինքնաթիռի բանով մի քանի ժամ վատարբերություններն են, ոչ 23 և 3-ը, և 17, 16, 17, և կայքով մասնակցում են 17 ընկերներ, 7 հոգի տղաները կայքով չեն դուրս եկել, Skype-ի միջոցով դեռ կապի չեն դուրս եկել, բայց կվորումը ապահոված է, մենք մեր լիազորության մեջ է կատարել ընտրություններ, ընդունել որոշումներ և այլն։ Իհարկե ցանկային կլներ, որ լինել 100% պատգամավորները, բայց առաջի անգամ էլ մի քանի երկի վասակայեցին, հիմա էլ, դա օբյեկտիվ պատճառ է, հեռու ճանապարհներ և այլն, դա ընդունել է, բայց Skype-ի միջոցով մշտական ուշադրել, հա ես խնդրում եմ, որ մշտական, եթե հարցեր կլինեն, իրանց հետ բան կանեք, կփորձենք իրենք կապի մեջ դուրս գանք։ Արգելի գործընկերներ, մեր օրակարգը դուք բոլորը ստացել եք, մենք տեղի կունենան ելույթներ, հարցեր, առաջարկեր, իսկ հիմա խորհրդարանի անունից հանդես կգանք զեկույցով կատարած աշխատանքների մասին, դրանից հետո ելույթներ և մշտական հանձնաժողովները, պատգամավորները կմասնակցեն ելույթներով։ Այլ է ես կործում։ Նախագահությունը որոշել է, որ հիմնական ելույթը խորհրդարանի կատարած աշխատանքների մասին հանդես գան։ Հարգելի գործընկերներ, հարգելի հյուրեր, Արևմտյան Հայաստանի հայերի ներկայացման մարմինը խորհրդարանի ստեղծման առաջին փորձը տեղի է ունեցել դեռևս 1860 թվականին, երբ ազգային սահմանադրության հիման վրա ընտրվել էին 60 պատգամավորներ, որոնք ներկայացրել են հայ ժողովրդին Օսմանյան կասրության 50 մարզային ընտրատարածներում։ Հետագայում 1917 թվականի մայիսի 2-ից մինչև 11-ը Երևանում տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի հայերի առաջին համագումարը, որին մասնակցեցին 80 պատգամավորներ։ Համագումարի նախաձեռնողներից մեկն էր Զորավար Անդրանիկը, նա էլ հանդես եկավ բացման խոսքով։ 2004 թվականի դեկտեմբերի 17-ին Շուշի քաղաքում հիմնադրվեց Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, 11 թվականին փետրվարի 4-ին ստեղծվեց Արևմտյան Հայաստանի վտանգի կառավարությունը։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողով խորհրդարան ձևավորելու մասին հրճակագիր ընդունվել է մայիսի 24-ին 2013 թվականին Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի, Արևմտյան Հայաստանի վտանգի կառավարության և Արևմտյան Հայաստանի ազգային ժողով խորհրդարան ձևավորող հատուկ հանձնաժողովի կողմից, ըստ որի 2013 թվականի նոյեմբերի 22-ից մինչև դեկտեմբերի 1-ը ամբողջ աշխարհում բնակվող հայ ժողովրդի պատմության մեջ առաջին անգամ
իրականացվեց Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի պատգամավորների ընտրությունները։ Ընտրություններին մասնակցեցին 17837 ընտրողներ 41 երկրներից, ովքեր որպես Արևմտյան Հայաստանի քաղաքացիներ իրավունք էին ստացել մասնակցելու Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի պատգամավորների ընտրություններին։ Ուղղակի և գաղտնի ընտրությունների արդյունքում ընտրվեցին 64 պատգամավորներ։ Ընտրողներն էին, ոստեղ ուզեմ մի փոքր պատմական ուզեմ հիշեցնել, որ ընտրողներն էին 41 երկրներից, դա Հայաստանի Հանրապետությունն է, Արցախը, Արևմտյան Հայաստանը, Ռուսաստանը, ԱՊՀ երկրների բոլոր երկրներն էին, Եվրոպայի հիմնական երկրները, դա Ֆրանսիան էր, Անգլիան, Լեհաստանը, Ռումինիան, Գերմանիան, Կիպրոսը, Հունաստանը եւ այլ մեծավոր արևելքի Լիբանան, Սիրիա, Կատարը նույնիսկ, նույնիսկ ընտրությունները ընտրողներ կային, հիշեմ, դա Արգենտինայից, Բրազիլիայից եւ Ամերիկան, դաշտում դա Միացյալ Նահանգներն էին, Կանադան էր, այդ ամբողջ աշխարհը ընտրություններին մասնակցեց 41 երկրներ։ Ընտրված պատգամավորները արմատով և ազգային ինքնության ներկայացնում էին Արևմտյան Հայաստանի 15 տարածքներ և մարզեր, այդ թվում Ղարսը, Բիտլիսը, Վանը, Տրապեզունը, Խարբերը, Տրապիզոնը, Կարինը, Իդգիրը, Մուշը, Սեբաստիան, Սասունը, Կիլիկիան, Ջավախը և այլը։ 2014 թվականի հունվարի 18-ից 21-ը Փարիզում տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի առաջին գումարման առաջին նիստը, որը հաստատեց ընտրված պատգամավորների լիազորությունները, ընտրվեց խորհրդարանի նախագահը, հաստատվեց մշտական հանձնաժողովների ղեկավարներին և ծրագրերը։ Մինչև Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական կառույցների հաստատում էի բնորան հայրենիքում Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը խորհրդարանը ընտրեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ, այդ պատվին արժանացավ Արմենակ Աբրամյանը, որի առաջարկով խորհրդարանը հաստատեց Արևմտյան Հայաստանի վտանգի կառավարության վարչապետ Տիգրան Փաշաբեզյանի։ Հետագայում համաձայն Արևմտյան Հայաստանի պետական կառուցվածքի մասին օրենքի վարչապետի առաջարկության Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով հաստատվեց կառավարության կազմը, նշանակվեցին նախարարներ։ Այսպիսով այն գործընթացը, որը սկսվեց 2004 թվականի ամբողջացվեց Արևմտյան Հայաստանի պետականաշինության ինստիտուտների կազմավորմամբ։ Հարգելի գործընկերներ, 2014 թվականի հունվարին Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական ինստիտուտների կազմավորման գործընթացը ավարտվելուց հետո, երբ պատրաստվում էին մի նոր ոգևորությամբ շարունակել աշխատանքները, շատ անսպասելի կերպով համակարգվեց, իսկ մասնավորապես Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարությունը հայտնվեց արհեստական ճգնաժամի մեջ, որը կապված է կառավարության կազմում խմբակային աշխատանքները ձևակերպելու և իրականացնելու անընդունելի երևույթի հետ, որը ձգվեց շուրջ 6 ամիս և ավարտվեց պաշտոնազրկումներով։ Սադրիջ և անջատողական գործնեության համար խորհրդարանը անվստահություն հայտնեց արտաքին գործերի նախարար Արամ Մկրտչյանին, ինչի հիման վրա Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը ստորագրեց նրա պաշտոնազրկման հրամանագիրը։ Նախկին արտգործնախարարը իր կնոջ կրթության նախարար Կարինե Հայրապետյանի և արդարադատության նախարար նախկին Հայաստանի դատավոր, որը մեկնեց Հայաստանից, Հարայր Սուրիկ Ղազարյանի
համախոհության ինքը իրեն հրճակեց վարչապետ անհասկանալի ձևի և կազմեց գրպանի ինքնակոչ կառավարություն, որը անվանեցին Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության մայիս Գերմանիա։ Այս սադրիչ ոստնեությունը ուղղորդվեց հարգարժան շատ մարդկանց անունների շահագործումով ու անօրինական կերպով շրջագայության մեջ դրնելով որպես իրենց համախոհ անձի, այդ թվում պատգամավորների, զինվորականների, մտավորականների անունները, որոնք հիմնականում անտեղյակ էին լինում կեղծիքները սպրող այդ հրապարակումների։ Այդ պարզաբաններով հանդես եկան Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը, խորհրդարանը, Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարությունը և Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը։ Արևմտյան Հայաստանի հայերի և Արևմտյան Հայաստանի քաղաքացիների համար որպես պարզաբանում նշվել է, որ խայտարարությունից խոսում են խայտարարակվածները և օրենքից ու իրավունքից խոսում են այդ օրենքը և իրավունքը կոպտորեն խախտող անձնավորությունները ու սադրիչները, որոնք դուրս մնալով Արևմտյան Հայաստանի պետական համակարգից ինքնահռչակել են այսպես կոչված Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն Մայնց Գերմանիա։ Հարգելի գործընկերներ, չնայած ներկայացված ճգնաժամային իրավիճակին խորհրդարանը շարունակել է իր արդյունավետ աշխատանքը։ Մասնավորապես համացանցի միջոցով պատգամավորների քննությանն են ներկայացվել օրենքների նախագծեր, հաշվի են առնվել պատգամավորների կարծիքները, պատգամավորների կողմից արված բոլոր դիտողությունները և լրացումները, որից հետո դրանք ընդունվել էին։ Այդ օրենքներն են, ես հիշեցնեմ, դա օրենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետության կառուցվածքի ազգային ժողովի պատգամավորների կարգավիճակի և Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի կանոնակարգի մասին, օրենք Արևմտյան Հայաստանի պետական պարգևների մասին, օրենք Արևմտյան Հայաստանի նախագահի զինանշանի մասին, Արևմտյան Հայաստանի դրոշի մասին, Արևմտյան Հայաստանի զինվորական դատարանների մասին, օրենք Արևմտյան Հայաստանի բնիկության և ազգության մասին, օրենք Արևմտյան Հայաստանի ներքին գործերի նախարարության մասին, օրենք Արևմտյան Հայաստանի ներքին գործերի զորքերի կանոնակարգի մասին, օրենք Արևմտյան Հայաստանի հայրենակցական միությունների մասին որպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային կառույցի մաս։ Այժմ դրանք կառաջարկվեն, բոլոր պատգամավորները դրանք ստացել են, մասնակցել են, քվարկել են, նստաշրջանում նաև այդ օրենքները կառաջարկվեն հաստատել նստաշրջանի կողմից, դա մի քիչ հետո քվարկել։ Օրենսդրական գործունեությունից զուգահեռ խորհրդարանը արագ արձանագրել է տարածաշրջանային ռազմաքաղաքական այն զարգացումներին, որոնք վերաբերվել են Արևմտյան Հայաստանի հայերի իրավունքների պաշտպանության հարցերին։ Մասնավորապես ներսագոր Արևելքում իրավիճակի կտրուկ սրման փաստի հետ կապված խորհրդարանը հանդես է եկել հատուկ դիմումագրով ուղված մարկի անվտանգության խորհրդին, որտեղ մասնավորապես նշվել էր, որ Սիրիայում ծայրահեղականների կողմից քեսաբի գրավումը և քեսաբի հայության նոր բռնագաղթը ցույց է տվել, որ ինչ վտանգավոր չափերի է հասել Մերձավոր Արևելքի հայության և քրիստոնյաների կյանքի և գույքի
սպառնա ապահովության եւ անվտանգության ուղված ռասիզմի եւ ատելության, բռնության եւ ցեղասպանության սպառնալիքները ողջ համալի պատետը եւ չդադարող սադրիչ գործունեությունների շարքը։ Կարևոր ենք համարել առանձնահատուկ նշել, որ մերձավոր արևելքի հայության ու մերձավոր արևելքի քրիստոնյաների դեմ իրականացնող ռասիզմի եւ ցեղասպանության ներկա նոր սպառնալիքով բացահայտվում է մերձավոր արևելքի հայության ուղղված հետեւյալ իրողությունները, որոնք ծնունդ առնելով անցյալում կրկինը բացահայտվում են ներկայում եւ միան կամայն հնարավոր է, որ թափով կշարունակվեն ապագայում։ Հաշվի առնելով այս իրադրությունը, ինչպես եւ արևմտյան մերձավոր արևելքի հայության եւ արևմտյան Հայաստանի հայերի եւ մերձավոր արևելքի քրիստոնյաների կյանքի, գույքի անվտանգության ապահովելու անհրաժեշտությունը եւ հիմնավորվելով արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի եւ արևմտյան Հայաստանի վտանգի կառավարության, արևմտյան Հայաստանի հայերի եւ արևմտյան Հայաստանի մշտական, զինվար, դրական շեզոքության քաղաքականության ընդելու մասին որոշմամբ այդ օգոստոս 11 թիվ մարտի 29-ին եւ արևմտյան Հայաստանի հայերի ինքնապաշտպանության ուժերի ստեղծման մասին հրամանագրի նախագահական վրա այդ ընդունված 12 թվականի դեկտեմբերի 26-ին կատարել կարևորել եւ պաշտպանել արևմտյան Հայաստանի հայերի եւ արևմտյան Հայաստանի ինքնապաշտպանության ուժեր կազմավորելու գործընթացի սկզբնավորումը, այսինքն այսպիսով ձգտելով մերձավոր արևելքի հայությանը դուրս բերել ճգնաժամային իրավիճակից եւ պատճառ կերպով ապահովել նրա անվտանգությունը, ինքնապաշտպանությունը ու հիմնարար բոլոր մյուս իրավունքների պաշտպանությունը։ Այս հարցում խնդրելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի աջակցության։ Դեր զորի սրբոցը նահատակի հայկական եկեղեցի պայթեցնելու փաստի առնչությամբ դիմում է հղվել ՄԱԿ-ի անդամ պետությունների խորհրդարաններին, որտեղ նշվել է, որ կրկին գործել է հայության եւ Հայաստանի ուղղված ժամանակակից եւս մեկ սպառնալիք ու մարտահրավեր, այս անգամ ուղղված հայոց պատմամշակութային եւ հոգեոր արժեքներից մեկին, որը հայերի ցեղասպանության նահատակների ու զոհերի հիշատակին հավերժացնող ավելացնում է տարածաշրջանում։ Հայության համար նմանատիպ օրինակները այլևս չափից ավելի շատ են, որոնք սկսվելով հայերի ցեղասպանության սկզբնավորման տարիներին 1894-96 թվականներին, շարունակվելով շուրջ 30 տարի մինչև 1923 թվականը, հարաբուփող ու այլակերպ կերպարակներ են ընդունել ազգասպանության ու բռնագաղթի հավելով մշակութային ցեղասպանություն, ցեղասպանության ժխտականության, պատմա ճարտարապետական հուշարձանների ոչացում, պատմության եւ մշակույթի կեղծարարությունը, ռասիզմի հարուստությունը։ Ճիշտ նույն տրամադրությամբ 1988 թվականին սկսված մի նոր թափով շարունակվում է հայոց պատմաճարտարապետական եւ քաղաքակրթական արժեքների, այդ թվում Նախճիվանի միջնադարյան խաչքարերի համալիրի բարբարոսական ոչացումը ադրբեջանցիների ձեռքով։ Կարծես քիչ է 600,000 հասնող ադրբեջանի հայ քաղաքացիների ցեղասպանությունը ու բռնագաղթը 1988-ից 90-ական թվականի ընթացքում։ Նշել ենք, որ այլևս բավարար չէ կրկնել անպատիժ հանցագործությունը, նոր հանցագործություն է ծնում, այլևս ժամանակն է հանցագործին հայտնաբերել, դատապարտել և պատժել։
խորհրդարաններին առաջարկվել է դատապարտել այս հերթական բարբարոսությունը, խորհրդարանական հետաքննություն սկսել եւ դիմել միջազգային դատարան մեղավորներին հայտնաբերելու եւ պատասխանատվելու նպատակով։ Հունաստանի Հանրապետության խորհրդարանի ուղված նամակում շնորհակալություն ենք հայտնել հույն ժողովրդին եւ հունական պետության խորհրդարանին ցեղասպանությունների ժխտողականության կրիականացնող օրենքի ընդունման կապակցության, որտեղ նշված է նաեւ, որ հայերի ցեղասպանության ժխտողականությունը նույնպես քրեական հանցագործությունն է, ենթակա է պատժի։ Նշել ենք, որ մենք հասկանում ենք, որ այդ որոշումը հեշտ չի ընդունվել, նկատի առնելով այն բոլոր հնարավոր ճնշումները, որը կարող է ենթարկվել հունական կողմը։ Այդ օրենքի ընդունումը մենք համարում ենք քաղաքակրթական, որը հնարավորություն է տալիս ազգերին և պետություններին մշտական մնալու պատմության մեջ, պատմության առաջնային դիրքերում։ Որպես ամփոփում մեր խոսքին նշենք, որ խորհրդարանը ակտիվ է եղել և ներքին և միջազգային կապերի և հարաբերությունների հաստատման և զարգացման հարցում։ Կարևորել ենք հայոց ոգևոր կենտրոնների հետ շփումները՝ Սուրբ Էջմիածին, Անցիլաս և Հայ Կաթոլիկ Եկեղեցու կենտրոն, որոնք իրականացրել են խորհրդարանի պատգամավորները Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրամյանի գլխավորությամբ։ Բոլոր նշված դեպքերում ներկայացվել են մեր իրավական քաղաքական միասնական պատետը և Արևմտյան Հայաստանի դրոշը։ Կարևորել ենք այն երկրների ժողովուրդների խորհրդարանների հետ կապերի հաստատումը, այդ թվում եվրոպական երկրների և հյուսիսային Իրաքի Քրդիստանի խորհրդարանի։ Կարևորել ենք ՄԱԿ-ի ձևաչափում Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի աշխատանքների աջակցումը։ Այսօր կարևոր ենք համարում խորհրդարանի պատգամավորական կազմի որական նորացումը։ Ինչ է նպաստելու է խորհրդարանի աշխատանքների ակտիվացմանը ի խնդիր Արևմտյան Հայաստանի հայերի իրավունքների պաշտպանության ու հաստատման։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հարգելի գործընկերներ, ես միաթ լրացուցիչ մի բան էլ ասեմ, այս աշխատանքը, որ ես ընթերցեցի, դա կոլեկտիվ աշխատանք է մեր պատգամավորների, մեր ամփոփի 6-9 ամսվա աշխատանքը, կարգ ձևի դուք ներկայացրինք հիմնական ուղղությունները, դա բոլորի աշխատանքն էր սա, և նախագահության, և կառավարության, որ աջակցեց, աստորիով շնորհակալություն եմ համար հայտնում ձեզ բոլորին։ Հարգելի գործընկերներ, ով ցանկություններ ելույթների, հարցերի, առաջարկությունների, ելույթները կարող են և պատգամավորներ նախորդ, ես հիշեցնեմ ռեգլամենտը, դա մինչև 5 րոպե է, առաջին խոսքը այս ցանկություն կամ մշտական Արևմտյան Հայաստանի մշտական ազգային ժողովի մշտական հանձնաժողովները որպես հաշվետություն և կապված կատարած աշխատանքների վերաբերյալ և ապագա ծրագրերի հաստատումը։ Հարց, լսում եմ ձեզ, ներկայացեք։ Ինչի գիտեք ինչ, ազգային ժողովը առաջինը դա տեղի ունեցել, մենք դա մասին մենք այսօր Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նստաշրջանն է, դա մենք բոլորս այդ սադրիչ, այդ հանցագործությունը, որ տեղի ունեցել, բոլոր հայ ժողովուրդը դա որպես ցավ
խորինջ ահավոր հանցագործություն բոլոր հայերը դա ընդունել են ու դա փաստ է բոլորի համար դա դրա վերաբերյալ իհարկե արևմտյան Հայաստանի խորհրդարանը իր վերաբերմունքը այդ հարցը ընդհանրապես չի քննարկվել դա մեր ժամանակային առումով բայց բոլոր հայերը դա իրենց կարծիք ունեն ձեր հարցը վերաբերվում է խորհրդարանի դիրքորոշման դե ինչի ես խնդրեմ ճշտեք եթե խորհրդարանի է դա լրիվ ուրիշ հարց է որը ստեղ կապ չունի մեկ այլ ասյալներից դա պետք է ձեզ պատասխանել Եթե անհատին եք ասում, դա ուրիշ բան է, բայց խորհրդարանը ստեղ կապ չունի։ Մենք կազմակերպություն չենք, ճշտ եք, հա՞։ Նախտուկ ներկայացեք, նախտուկ ներկայացեք։ Ես կարող եմ ասել, որ իշտ Դեմիրճյանի տեղակալը այդ ժամանակ հավատարշության չէ, հիմա հիմա չէ, ինչ կազմակերպություն։ Մի րոպե, լռում եք, հա՞։ Հա, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Ես պատասխանեցի որպես հայր բոլոր հայ ժողովուրդի եւ Հայաստանի Հանրապետության եւ այլ երկրներում այդ ոչակգործությունը դա մի ահավոր ցավ է բոլորի համար եւ դուք որպես անհատ ես իմ պատասխանը ստացեցի բոլորը նույն ձևի կտան շնորհակալություն հոգևոր ոլորտի մասին կարծում եմ առաջի ելույթն էր պատրաստվել Արևմտյան Հայաստանի հոգևոր ոլորտի մշտական հանձնաժողովի հարց չէ հասկանալու եմ նշել եմ ձեր մոտ մեր նոր պատգամավոր Ջավավկի ներկայիս պատգամավորը պետականության նորմալ կգնա առաջի ելույթը մեր Արևմտյան Հայաստանի հոգևոր ոլորտի հանձնաժողովի նախագահ Արմենակ Հարմանդանյանին։ Ոնի, պատասխան։ Շնորհակալ։ Պատրաստվի երիտասարդության մշտական երիտասարդության եւ սպորտի հանձնաժողովի պատասխանատու ղեկավար Վաղաշակ Սարգսյանը։ Իմ այսօրվա ասելիք ես հավատի երբարներ, որ դիվեցի մասին։ Վերջ վեջո հավակական ուժ ավելի զորել ենքան անհատական։ Մատմունքյունը վգա է վերջին 2000 տարին, այս պետաշտակավորը, եշտոր լոցավունչի կերապության, պարկատեց Քրիստոնեցին։ Հստա ոլող այս ժողոտը չի ընդունի սպարտաստված նորդրոն։ Աստ է այսօր Հայաստանի Հանրապետության սամանները ներս ունի որոշ մարդուց կողմի անվանված հետոնոցները և իրենք Քրիստոնեցին չի ընդունած առորդիները պարտությունը վտայ է Պարտությունը վկայ է նորին հրումիական մերսության արշավանքները, արապական խալեֆյալության արշավանքները, հետոգուկա սերջուկները, նախ գրավեցի մերիչկերը, մեզ օգտագործեցին իրենց նպատակներու արշավանքյան համար, ամեն ինչ բարգատվեցին, նույնիսկ հայերեն չէր գնացի վախեր, վկայինք երտաստանս այս մասին։ 3-5 և 7 տարեկան երեխաներ հասան Լիբանան, 3-ն էլ հայերեն չէին իրեն։ Ետ գդակ եկա ոսմանցիներում, նույն թեմատիկին իջկերը գրավել, դուրդ պատրաստել, վաստագածի ավելի դուրդ վճարել, պատերազմի ժամանակ զինվոր հավաքել, իր քաղաքական շահերը ավավելու համար, մահմեդականությունը բարդացրել, թե չէ գիտես, եկեմ ելնիս, ուրեմն սիրելիներ, Վարդունգունը վտա է նաև, նախավես ալ չարտեր կազմատերված էին, վերջավես հասավ առաջին համաշխարհային պատերազմը, արիտեն օգտագործվելով չակ իրենց ծածը տեղահանություն, հողի կրավում, բանկերում մեջ հայրու ունեցվածքով իրենց բարդության բատկերը փոցել,
ահավասիկ հասիկա բաժնևոր դիվեսիկ, մեր կողմի և մեր կող հյուրեր եկազներու և մեր երգիրը կրավատներու կողմ։ Սիրելի մերգաներ, բատմուտյունը վգայի, սերջուկներու արշավանքը, ոսմանցիներու արշավանքներու արդյունքը, կողի իչկի հարուստության գորուսկ, ֆիզիկական մարմնական գորուսկ և բաբենական օրերու գորուսկ։ Եվ վերջապես միջազգային համայնքի անդարտեր և անբարգեշտ դրսվածքը միջև այս օրվա թվականին։ Ահավասիկ ասիկա բաժնևոր դիվեսի, մեր կողմը և մեր կող հյուրեր եկածներու և մեր երգիրը կրավատներու կողմ։ Գաշկը եկա մեզ։ Հուսացությունները, եգերեցիները, գազմագերբությունները և այլ լավ կորս դարին պահմանեցին մեզ սուրումին։ Միջև ոս կխոնալին այն եգերեցականներու, այն հուսակցական ընգերներու, այն գազմագերբությունները և այն անձնավորություն առջև, որ հայաբահբան կորձը դարին։ Միջև ոս շատ լավ, ասկերք եգերեցականներեն ոմանք, որոր հուսակցություններում մեջ պաշտոն ունեցողները ոման, ամեն այլ անտակություններին իրենց տիրկերը բարելու համար, ասկային կործ դանելու բիդագիտ անունի դար, ամեն ինչերին իրենց անցնական տիրկերը և շահերը բարելու համար։ Վգա 1958-ի հարցերը և գազմագերբություններում միջև հաշիմանքները։ Վգա 1975-ին ետ ստեղծված գազմագերբությունները և իրենց անձնական շահերը և իրար միջև հաշիվ մատները Լիպարանյան արումով։ Լիպարանյան արումով հասարակության մեջ կլսեին, եթե այս հուսակության կամ այս տաբանանքին չես պատկանիր, ուրեմն հայ չես։ Ձեզ հիշեցնեմ, որ եգեգեցականը ոչ հուսակցականները և ոչ այլ գազմագերբությունները կրնան որոշել, թե հայը հայ է, թե ոչ։ Ուրեմն հայ հայը որոշի միայն արյունով, լանգրոն, լաքրիստոնյա, լամամեդական, բուդդիստ և զրնազար այլ գրոններ, միակ որոշելու ձևը արյունի։ Սիրելի ներկաներ, անձնական, ընտանեկան, հուսակցական, ազգային և պետական, ազգային շահերը երբեք իրար հավասար չեն և չեն գնալ լալ։ Աշխարհը միջև այսօր բաժնև ու դիրես կխաղա իր շահերը պաշտպանելու համար։ Մենք թքետներս բաժնև ու դիրես կխաղան ոչ թե մեր շահերը պաշտպանելու, այլ աշխարհի շահերը։ Նույնը կդարվի այսօր ամեն դեղ, սպյուկ համահայկական, սպյուկ սենք, որ սպյուկի մասին է խոսքը։ Անիի գործանում են ետ աշխարհի մեջ ծրվածները, թե 1880-ի հետ ծրվածները, թե առաջին համաշխարհային պատերազմին, թե ասպանության վերաբերողներու մասին, թե այսօրվա Հայաստան զանազան պատճառներով լքողները, նույնպես ո՞րն է համահայկական։ Սիրելի ներկաներ, սիրելի պատգամավորներ, մինչև որ մենք բոլորս չգիտենք այս վերի դողերուն նախատասություններու իմաստը, մենք պիտի լողանք աշխարհի կողմի ձեռքված լողավազանի մեջ։ Ջուրը Իմը սրեք խեղթերում արդը։ Եթեզի առաջին առաջին հայր այուսնով է, եվ այդ այյան տուրջով է հաղջվեց է։ Այն անտանջներ ու մեկ աստրենք այսօր դոքտորում ամուր կանգնած Արմենը, ես խնդրեն, եթե երություն չպա, մեկ խոսքով ասեք այն նաև են օրենքը, որ դուք պատրաստվում եք, այդ օրենքը զգամարջ մարջ մարջ։ Եվ ժամանակ միրա, որ է շատ երկար ժամանակ։ Ակտում, մենին բայտ։ Ատ եխին
Սիրելի ներկաներ, սիրելի պատգամավորներ, միակ երկը բաժնի, որ դիրես լողավազանել, հավաքել և դիրել։ Այս ամենը գիտնալով հանդերձ, պիտի չի հուսալին, այլ պիտի աշխատինք ամեն ծրված ուժերը հավաքել և ամպարել պետական ազգային տաղապարախոսության մեջ։ Մենք հայերս, հետանոցները, քրիստոնյաները, իսլամացածները և մնացած դրոններու հերոսները, եթե ամուր հիմքեր ուրա չիտնենք մեր պատրաստած օրենքները, օրինակները, նայելով և սերդելով կոնե 10,000 դրամ մեր նախնիներու պատմությունը, և չի հավասարակշռենք մեր անցյալը, ներգան և կարիգավական, մեր գործերով, մեր ծառայությամբ, ապա անապա պետք է նոր վարտապետությունը, նոր օրինակությունը ստեղծել մեր պատմության, մեր բոլորի վայել։ Հայ արիները, հայ ասպետները, մեր նախնիները, մեր նահատակները, այսին բանչած մեզ մեր և կարիք սիրությունը։ Սիրելի արյունագիցներ, սիրելի հայ արիներ, նկատի ունենալով վերջին 10,000 դարվա մեր նախնիներու հավատը, այդ օրերու Անահիտ ասված, Վահակն ասված և այլն, մեր օրերու պետանոս մնացած, քրիստոնեությունը ընդունած, Արաքելական, Գաթողիկե, Ավետարանական, Մահմեդականությունը զանազան ծերողոտ ընդունած, ուտիստ և զանազան ուրիշ անուն գրոններու և վերջապես կարիք 2,000 դարվա մարդու կողմէ նոր ստեղծվելի գրոններու շարունակության մեջ արդուն և առողջությունի մնալու համար։ Վերջին 2,000 դարվա մեջ մեր քրտին խաղցված բաժնևոր դիրեսը գրոնապես և քաղաքանապես ուշացած, բայց այսօրվա թուրքյան ժամանակն է հավաքվին մեր արյունագիցները անխրիվ, բոլորը և դիրենք մեր նախնիները ողերը։ Սիրելի պատգամավորներ, այսօրվա վերջին խոսքը, անհապա ուսումնասիրել և քվեարկության տնել այս օրինակից օրենքը պատրաստված Արևմտյան Հայաստանի Նախորդական խորհրդարանի հավատի մշտական հանձնակույտի կողմէ։ Դուք թե վավերացնեք այս և գործատության անցնին այս օրինակիցը ետե, այսպեսով պետական ազգային տաղապարախոսության հիմքը պետական օրեր առաջին քայլը առաջ գրելակ միասնապես։ Շնորհակալություն։ Երկու դողնոց խոսք ունեցելի։ Հիմա ամեն դեղ որոշ մարդիկ կսել, որն է Արևմտյան Հայաստանը, որն է Արևմտյան Հայաստանի ակսորական խորհրդարանի և այլն, և այլն, և այլն։ Սեզի մեկ պամբի լիսել։ Մեզ համար գամեք Հայաստան, հայկական պասավանդակ, հայկական լեռնաշխարհ իր բոլոր խավարներով, այս է մեր օրին Հայաստանը։ Մեկ ուղիշ էսա պաներով կողջ։ Արմեն ջան, երիտը կարելա էսա պատրաստվել։ Հրապարակելու, տպագրելու համար։ Ձայնը տրվում եմ Արևմտյան Հայաստանի երիտասարդության գործերի և սպորտի հանձնաժողովի ղեկավար Վաղաշակ Սագերտյանին, պատրաստվի մեր նոր պատգամավոր, որին մենք նոր հաստատեցինք, ջավախկի ներկայացուցիչ Տոնականյան աղվանը, որը կներկայացնի ջավախկի խնդիրների դրույթը։ Ավազը Սարգերին ներկաներ, բարեկաններ,
ես ողջունում եմ եւ շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության ներսում կազմակերպված նիստի բացման արդեր։ Եվ թող այս նիստը Հայաստանում եւ Արցախում շարունակելի լինի հետագայում։ Եվ անկախ նրանից, թե մեզանից ով աշխարհի որ մասում է բնակվում, իհարկե ճակատագրի բերումով, մեր հանդիպման վերջակետը լինի ազատ, անկախ եւ ամենակարևորը միացյալ Հայաստանում։ Ես կցանկանայի մի քանի նախաձեռնությամբ ձեզ ներկայացնել մեր գործունեության մասին փետրվարից մինչև հոկտեմբեր ամիսներն ընկած ժամանակահատվածում։ 2014 թվականի մարտ ամսին մեր պատվիրակությունը այցելեց ֆուտբոլի Ռուսաստան Հայաստան խաղին, ու մենք ծանոթացանք արևմտյան Հայաստանի այս հրաշալի դրոշը։ Այնտեղ ծանոթացանք եւ հաստատեցինք կապեր Հայաստանի ֆուտբոլի ֆան ակումբի ներկայացուցիչների հետ։ Հետագայում կազմակերպեցինք հանդիպում Skype-ի միջոցով վերնշված ֆան ակումբի կազմակերպիչների եւ էկոլոգների միության անդամների հետ, որտեղ քննարկեցինք հետագայում միասին գործունեության տարբերակները։ 2014 թվականի ապրիլին Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորների ուժերով առանձին երևի դրա մասին կասվի Սայիդ Օհանյանի և Արմեն Տեր-Սարգսյանի գլխավորությամբ կազմակերպվեց գիտական ժողով նվիրված Անդրանիկ Օզանյանի 150-ամյակին, որտեղ նաև ներկայացվեց գրքեր Անդրանիկ Օզանյանի կյանքի և իր Ստեփան Շահումյանի հետ կապերի մասին։ Երիտասարդների և սպորտի հարցերով զբաղվող հանձնաժողովի անդամները մասնակցել էին Հայաստանի ուսանողների միության բացմանը, որտեղ երկու կողմեր ցանկություն են հայտնել միասին համագործակցելով։ 2020 թվականի ապրիլի 23-ին Ռաստովի մարզի Մեսնիկյան շրջանի Մեծ Սալա գյուղում մասնակցություն են ունեցել լայնածավալ ջահերով երթին, որի գլխավոր կազմակերպիչը 3 տարի շարունակ հանդիսանում է մեծ հայրենասեր և լավ ընկեր Սուրբ Աստվածածին եկեղեցու քահանա Տեր Անանյա Վավայանը։ Գրակայերթից հետո մենք նույնպես ելույթ ունեցանք կազմակերպված միտինգին, որտեղ պահանջեցինք դատապարտել թուրքական կառավարությունների կողմից 19-րդ տարի վերջում և 20-րդ տարի սկզբում կատարված ստեղասպանությունը այս ժողովրդի նկատմամբ, որը իմ կարծիքով մինչ օրս շարունակվում է։ Մեր կատարված աշխատանքների ընթացքում մենք ունեցանք խոչընդոտներ և մեզ քննադատաբար էին վերաբերվում Ռաստովի հայ համայնքի ղեկավարության ներկայացուցիչները։ Այդ պատճառով Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորները հայտնվեցին Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունների ուշադրության կենտրոնում, ինչի հետևանքով Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորներից մեկի բնակարանում կատարվեց խուզարկություն և բռնագրավվեց աուդիո, վիդեո, ֆոտո և համակարգչային ամբողջ տեխնիկան։ Եվ այդ պատգամավորին բերման ենթարկեցին ֆեդերալ անվտանգության բաժին քննելու նպատակով։ Բերման ենթարկելու պատճառը բացատրում էին նրանով, որ մեր երիտասարդ պատգամավորը 2018 թվականի սեպտեմբեր ամսին մասնակցել էր տականք Ռամիլ Սաֆարով կոչեցյալի ազատ արձակելու պատճառով կազմակերպված ցույցին Հունգարիայի առևտրական ներկայացուցչության շենքի դիմաց։ Վերանշված խոչընդոտների պատճառով մեր հանձնաժողովը հնարավորություն չունի աշխատելու իր ամբողջ ուժով և զարգացնելու իր գործունեությունը Ռաստովի մարզի և Ռուսաստանի տարածքում։ Ես նպատակահարմար եմ գտնում ավելի համուր կապեր հաստատել Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության հետ, որովհետև ազատագրական պայքարի և հայրենասիրական միջոցառումների կազմակերպման գործունեության մեջ այդ երկու հայկական պետությունները հանդիսանում են մեզ միախող բարեկամներ։ Ես բոլորիդ վախտում եմ գեղեցիկ օրեր և նոր հաղթանակներ։ Հիշեք, որ մեր ուժը մեր միասնության մեջ է։ Շնորհակալություն։ Խոսքը Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրամյանին լրացում։ Շատ կարևորում ենք աշխատանքների երիտասարդների ծառայությունը, աշխատանքները և ուզեի ձեր թիմասը այսօր ինչպես մի կլավրուրը արդեն Եվրոպայի մեջ ազանք խումբ հավաքեցին, որ
շատ գցանգանա Արմենիա Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան նավորը եւ իմացեք որ այդ աշխատանքը արդեն ուժի մեջ է եւ անշուշտ լավ գլիներ մնայինք եթե կարգության միջոցով առաջանեք որ Արմենիա Հայաստանը ունենա իր ֆուտբոլային ֆեդերացիա Շնորհակալություն։ Եվ եթե կարելի է միշտ լրաց շարունակություն այդ առաջարկին, մեր նոր պատգամավորներից է ընտրվել Էդգար Խաչատրյանը, որը իրավաբան, միջազգային մասնագետ, բայց երիտասարդ ազգամավորությունը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության Հանրապետությունում ֆուտբոլի կողմնակիցների, ֆանատների այդ ակումբի ղեկավարը, մոտ 3-4 հարյուր անձնավորություններ, եւ որպես սպորտի հանձնաժողովի անդամ, երիտասարդ, մենք կլիազորենք իրեն, որ լրիվ աշխատանքները ֆեդերացիա հետ, ինքը անմիջապես ինքը զբաղվի, պատասխանատու լինի խորհրդարանի կողմից կապերը հաստատելու ֆուտբոլի վերաբերյալ։ Եթե կկարենք, հետագայում դա նախագահության որոշում կլինի։ Ձայնը Աղման Տոնականյանին պատրաստվի Արևմտյան Հայաստանի խորհրդարանի հայրենակցական և հասարակական կազմակերպությունների հանձնաժողովի ղեկավար Դավիթ Ալեքսանյանը։ Բայց մեկ վարկյան, եթե լավ շատ բարի, ձեզ հետո մտեղ լրացում կլինի մի հատ մեր։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի Վիկտոր Մուխտարյանի հարգելի մասնակիցներ, հարգելի տիկնիկ և բարոներ, ողջունում եմ բոլորին։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի երկրորդ ստաշրջանի հարգելով։ Եվ շնորհակալությունս հայտնում, որ հնարավորություն ընձեռնուեց ինձ ներկա գտնվել ելույթ ունենալ և լինել Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատժամարդիկ։ Հայրենիքը հանդիսանում է ինչպես անկախ պետականության գոյատևման ու զորացման, այնպես էլ երկիր մոլորակի վրա ապրող մեր հայրենակիցների ազգային ինքնության պատմական նիմացումներից մեկը։ Հենց այս միասնության շնորհիվ մենք պետք է կերտենք հզոր հայրենիք։ Պետք է ամեն մի հայի միասնականության շնորհիվ ունենանք հզոր և միացյալ Հայաստան։ Այսօր Արևմտյան Հայաստանում, անծայրածիր սփյուռքում ունենք հայապահպանման խնդիրներ, հայոց լեզվի, մշակույթի, հայոց պատմության, հայ կրոնական խնդիրներ։ Քանզի առանց կրոնի, առանց պատմության, առանց լեզվի և քաղաքականության, առանց հայկական մշակույթի, հայ ազգը գոյություն ունենալ չի կարող։ Անմիջական կապ ունենալով պատմական ջավախքի հետ, որը պատմական Հայաստանի մի մասն է, ուզում եմ ներկայացնել ջավախքի պատմության Արևմտյան Հայաստանի հետ կապը և իրական իրավիճակը այսօր ջավախքը։ Ջավախքը մեծ հայքի հյուսիսային ընկած գուգարկ աշխարհի մի նկարներից մեկն է։ Ջավախքը ձևով հիշատակվում է Արգիշտի առաջին թագավորի, մեր թվարկությունից առաջ 786-764 թվականների վիմագիր արձանագրություններում։ 1828-1830 թվականներին Արևմտյան Հայաստանի, Կարինի, Բասենի, Բաբերտի, Դերջանի և այլ գավառներից 7300-8300 հայ ընտանիք Կարապետ Արքեպիսկոպոս Բագրատոնու գլխավորությամբ գաղթեցին և բնակություն հաստատեցին Ախալցկայի, Ախալքալաքի և Ծալկայի շրջաններում, պատմական գուգարքի թրետ գավառը։ Մոտավորապես 60 գյուղ և 50 եկեղեցի տեղացի 1716 ընտանիքի մոտ 12-ից 15,000 շունչ հայերի կողքին հաստատվեցին 58-ից 65,000 արևմտահայեր։ Արևմտյան Հայաստանի պատգամավորությունում ազատագրության գաղափարները ջերմ արձագանք են գտնում ախալքալաքիների շրջանում, որոնցից զգալի մասի ծագումով լինելով Արևմտյան Հայաստանի։ Սեփական անցյալից անտեղեկությունը կարող է վտանգել ոչ միայն ներկային, այլև կասկածը տակ դնել ապագան։
Ջավասկի առաջ այսօր կանգնած է խնդիրներ, ու դրանց հետևում կանգնած են ուժերը, այնքան շատ զուգահեռներ ունեն։ Մեր երկրներում կատարող դեպքերի հետ, որոնք մենք հաճախ մեր ցանկության հակառակ ստիպված ենք լինում անդրադառնալ մեր անցյալին և ստուգել, և որքանով լավ գիտենք մենք մեր անցյալը պաշտպանելու համար մեր ներկան և ապագան։ Ջավատը խորհրդային ժամանակներում լիովին հանդեսված էր վրացական իշխանությունների կողմից։ Վրաստանի անկախացումից հետո, ինչպես Ջավատքի, այնպես էլ ողջ հանրապետության հայության նկատմամբ, հատկապես 1990 թվականների սկզբին իրար դամսագործի նախագահական շրջանում ավելի ուժեղացավ ազգային խտրականությունը Վրաստանում։ Ջավատքը ազգային կազմի միատարությունների զրկելու համար ախալքալակի, ախալցխարի, ումացմինդայի, ասպինձայի և ադիգենի շրջանները միավորվեցին մեկ վարչական նահանգի, որի կենտրոն դարձավ ախալցխան։ Հատկապես ծանր Ջավատքի տնտեսական վիճակը, աշխատանքի բացակայության պատճառով աշխատատեղերի բացակայությունը, ազգային խտրականության առկայությունը, վրացական իշխանությունների նկատմամբ հիմնավորած անվստահությունն ու աճը հազարավոր մարդկանց հարկադրում է դիմել հայրենի բնակավարը։ 1992-ից 2000 թվականները Ջավատքից արտագաղթել են մոտավորապես 35-40,000 հայ ընտանիքներ Ռուսաստան և այլ երկրներ։ Անմխիթար վիճակում է Ջավատքի կրթամշակութային կյանքը։ Ջավատքում մինչ այժմ արգելվում է դպրոցներում ուսուցանել հայոց պատմությունը առարկա։ Հայոց լեզվի դասաժամերը կրճատվել են մի քանի անգամ, գնալով ավելանում են վրաց լեզվի դասաժամերը։ Դպրոցներից որոշ պատճառներով հարկադրաբար հեռացվում են հայոց լեզվի մասնագետները։ Դպրոցների մեծ մասը իսական վիճակում է, խաթարված է հոգևոր եկեղեցական կյանքը։ Այդուհանդերձ այսօր պատմական Ջավատքն իր շրջաններով հիմնականում հայաբնակ մոտ 100 գյուղերով և ավելի քան 100,000 բնակչությամբ 95%-ը հայեր, հարևան Ախալցխայի, Ասպինձայի, Բորժոմի և Ցալկայի շրջաններում հաշվում է մոտավորապես 30 հայկական գյուղ, 30-35,000 հայ բնակիչներ։ Հայաստանի և Արցախի հանրապետությունների տարածքից դուրս գտնվող ամենամիատար հայաբնակ երկրամասն է Ջավատքը։ Այսօր ավարտին է հասնում Հայաստանը հայերի միջով շրջանցող ղարս ախալքալակ Թբիլիսի Բաքու երկաթգիծը, որը պետք է գործի 2015 թվականի հունվարի 1-ին, որով Հայաստանի Հանրապետությունը փակուղի է մտնում։ Հայաստանը կորցնում է իր հյուսիսային ճանապարհը դեպի արտաքին աշխարհ։ Ջավատքը աստված մի հարազց է, եթե Ջավատքը արժանանա Նախիջևանի ճակատագրին։ Հայ վրացական սահմաններում արգելվում է Ջավատք ներմուծել հայկական գիրն ու գրականությունը, ցանկացած հայատար թեր։ Այսօր Ջավատքում մեծ խնդիրը պետական աշխատանք գտնելը։ Ջավատքում արգելվում է բացել հայկական համալսարան, հայկական կրթություն ստանալու համար, որը կարող է տեղի բնակչության ապագա սերունդի համար մեծ դեր ունենալ հայոց լեզվի, պատմության, կրթության ոլորտում։ Ջավատքում ուժեղացված է ուժային կառույցների ճնշումը, ցանկացած ակտիվ մասնակցություն ցույց տվող երիտասարդի կամ ձեր մարդու նկատմամբ։ Այսօր Ջավատքում կառուցվում է զինվորական ռազմաբազաներ, ավելի կոնկրետացնեմ ախալքալակում, հետագա ՆԱՏՕ-ի զորքերի համար։ Մենք հայերս լավ գիտենք և լավ ենք հասկանում, որ Վրաստանը ձգտում է լինել Եվրամիության և ՆԱՏՕ-ի անդամ։ Հավատացած եղեք, եթե թուրքական զորքերի արկայության դեպքում հակահայ լարվածությունը Ջավատքում ավելի ու ավելի կմեծանա, որը կհանգեցնի ազգամիջյան հզոր իրարանցման, ինչպես 1918-23 թվականներին էր։ Չնայած այս ամեն դժվարություններին, Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները, հատկապես Ռուսաստանի Ջավատքահայերը, ակտիվ մասնակցություն են ցուցաբերում տարբեր բնակավարներում Ջավատքում ապրող հայրենակիցներին օգնելու համար։ Այսօր Ռուսաստանի Դաշնությունում ակտիվ գործունեություն է ծավալում Իոկուտ Ջավատքի և Ջավատքահայերի աշխարհի պաշտպանության, Ռուսաստանի Ջավատքահայերի միություն հասարակական կազմակերպության ղեկավար պարոն Աղասի Արաբյանը,
վակումով ախալցվա քաղաքից։ Ռուսաստանի ջավախայերի միության հասարակական կազմակերպությունը իր մասնաճյուղերն է բացում Կրասնոդար մարզի Ռոստովյան ամբողջ ծովային երկայնքով, այնտեղ համախմբվելու դերի հայությանը, սովորեցնելու դաստիարակելու հայկական գիրն ու գրականությունը, մշակույթը։ Չնայած խոչընդոտները, որը ստեղծում են Վրաստանի և Ադրբեջանի կողմից, կազմակերպությունը հաստատուն քայլերով առաջ է շարժվում իշա հզոր հայրենիքի փոքրիկ մաս կազմող ջավախքի վիրահայերի օգտին։ Եվ բոլորիդ հղում եմ պարոն Ալասի Արաբյանի ողջունի խոսքը, նախընտրել է շնորհավորել ձեզ և ողջունում եմ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ջավախտը մեզ համար հատուկ սկսվողության դարն է։ Ջավախտը մեր պետության մարզը կազմեն։ Ջավախտը մեր պետության մարզը կազմեն։ Ինչ իրավունք ունի մատան խոսել, հա։ Որովհետև Սևրի տաշնագիրի մեջ, եթե չեք սխալվել, 22 օդվազի մեջ նշված է, որ մեր պետությունը, եթե պայմանավորվի Վրաստանի հետ, մեր ուսիսային սահմանը։ Մինչև այսօր մենք չպայմանավորվեցինք մեր սահմանը, Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը, Վրաստանի հարսը հորդա չպայմանավորվեցինք մեր ինքն է, որ պիտի ծնտացնե մեր սահմանը Վրաստանի մեր կողմ։ Այդ կողմեր շատ լուրջ աշխատանքներ ունին տարելու և դիվանագիտական շուշ առաջին հասարակությունների ձեռնարկությունը։ Այս և իրավանական, որովհետև ամեն ինչ կպարսի, որ ճավախը հայկական և ամեն ինչ կպարսի, որ ճավախքի հայությունը Արևմտյան Հայաստանի հայությունն է։ Դրա համար լուրջ և մասնավորապես սկսվողության դարում է ճավախքը։ Ճավակցիները այստեղ բավական անշուշտ կոնե 50% պատասխանատվություն ունին հարցի լուծմանի հետ կապված, և կխոսենք ինքնավորոշման իրավունքի մասին, այստեղ հարցը կա։ Ճավախքի հայությունը պետք է ինքը իրեն կազմակերպի, և որ մենք այսօր մեր խորհրդարանի մեջ ներկա լինի ճավախքի կողմեր նկատված կամավորը, մեծ պատիվ է, մեծ ուրախություն է, և այդպես պետք է շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, տեքստը։ Խոսքը Դավիթ Ալեքսանյանին, դրանից հետո ես մենք երկու քվարկություն ենք, ես մենք փոքր լրատվում ունեմ, Դավիթ Ալեքսանյանը ելեկտ ունենա հիմա հանձնաժողովների, հայրենասական հանձնաժողովների վերաբերյալ, մենք երկու քվարկություն պիտանենք փոքրիկ, դրանից հետո ելույթ կունենան կարճ ելույթներ մշակույթի հանձնաժողովը և առողջապահական կանանց և ընտանիքի հանձնաժողովը, դրանից հետո հայտարարենք ընդմիջում, կոֆեբրե, ու հետո կսկսենք կառավարական ժամը կշարունակենք։ Ռեյկը պետք չէ, ընդմիջումը ընդմիջում է, նորմալ ընդմիջում։ Կառավարական ժամ և այլն, բայց խնդրեմ Դավիթ։ Անգելի գործընկերներ,
Ես կարողանում եմ Աբրամյանին։
Այս տարի շատ հետաքրքիր աշխատանքները կատարվեցին հատկողմեն և օրինակ տամտերի։ Այսօր Արևմտյան Հայաստանի տարածքի վրա և նույնիսկ Արևմտյան Հայաստանի դուրս հայրենակնական միությունները աշխատանքները կատարվեցին միավորման փոխորձին։ Ինչ կնշանակի, կնշանակի, որ մենք ունենք այստեղ օրինակ այսօր դերսինի հայության և դարոնի հայրենակցականություն գտնելի օրինակ Եվրոպա միասին աշխատանք մեդարան և Լոզանի մեջ, Սվիցարիա, մեծ միջոցառում կազմակերպեցին երեք շաբաթ առաջ, մոտ 1200 հոգի էր, շատ լիք էր սալով և շատ ուժեղ աշխատանքները տարան։ Այդ աշխատանքները որ գիտանի, սիրտը մեր խորհրդարանի սկսան։ Եվ այդ պետք է նշված էր։ Անշուշտ անձնաժողովը ինքը պիտի իր վրա աշխատանքները տանի, որպեսի ավելի ուժեղ անձնաժողովը լա, և մենք մեր կողմեն անում, որ հայրենակցական միությունների հետ աշխատին ուղղակի կապ ունենան, ոչ ինձ, օրինակ, ուղղակի կապ ունենան մեր անձնաժողովի հետ, այո, մեր ներկայացուցիչներին հետ, և մեր խնդիրը այն է այսօրի, ուրիշ ավելի դժվար խնդիր չունենք, որ ոչ ուղղակի ինձ հետ կապնվի կամ ես մի շնորհել լամ, ուղղակի ամեն ինչ աշխատանքները տանենք մեր ներկայացուցիչներին հետ։ Շնորհակալություն։ Մուրթարանի աշխատանքները, նախագահության աշխատանքները առավել արդյունավետ իրականացնելու համար խորհրդարանի նախագահությունը առաջարկում է ընտրել ևս մեկ խորհրդարանի քարտուղար, դա Դիանա Գրիգորյանն է, այսինքն քարտուղարության աշխատանքները հիմա այս րոպեին կատարում և մի հատ լրացում է դանը, մենք այսօր ողջունեցին Ջավախի ներկայացուցիչին, այս Դիանա Գրիգորյան, դա Արցախի ներկայացուցիչ է, դա ողջունելի է նաև, և ես խնդրեմ, մենք հաստատենք իրեն որպես քարտուղար, մենք ունենք Ֆրանսիայում, Հայաստանում քարտուղարները տիրապետում են տարբեր լեզուների, հայերեն, ռուսերեն, ֆրանսերեն, անգլերեն, ամեն մեկ է իր բանում, և դա աշխատանքին շատ ազոցելու համար։ Խնդրում եմ թվարգիկի, ովքեր են կողմ մենք նաև մեկ քարտուղարն ենք խորհրդարանին, Դիանա Գրիգորյան, համակարճային, թարգմանչական, խմբագրական, ավելի համակարճային, այո, այո, շնորհակալություն։ Եվ մի հատ թվարկություն, ես օրենքները, հարգելի գործընկերներ, զեկույցի ընթացքում ընթերցվեց, որ օրենքներն էին մենք քննարկել և ինտերնետի կապով հանձնաժողովներում քվարկել, ընդունվել ու արբեր բոլոր պատգամավորներին, գրավոր քվարկել են, լրացումները ընդունվել են, բայց նշեցնեմ են, որ շատ ավելի ողջունելի է, որ օրենքները նաև չնայած բոլորը ունեք, արդեն մի ժողովածուն մեջ կա շատ բաներ, արդեն քվարկել, դուք էլ նորից քվարկենք, ոչ թե վերաքվարկել, այլ լինելով ստեղ նստաշրջանը նորից հաստատի հետևյալ օրենքները, որոնք մենք ընդունել ենք։ Դրանք են ամենակարևոր, ես մի հատ էլ շատ կներեք, ես մի հատ բացթողում կատարեցի, նշելով այս օրենքները, իմ օրենքները, տաս օրենքները, որոնք մենք ընդունել ենք, և մի հատ կարևոր օրենք
սրական, հաղաղական մեկ կայլ կատարվեց, երբ օգոստոսի 10-ին ընդունվեց, հրապարակվեց Արևմտյան Հայաստանի նախագահի հրամանագիրը, ստեղծել դիմել խորհրդարանին, դա հրապարակվել է, ստեղծել հատուկ հանձնաժողով Արևմտյան Հայաստանի սահմանադրությունը նախագիծը պատրաստելու համար, որը կհանձնվի իհարկե խորհրդարանին հաստատման, որպես այդ աշխատանքները նաև օրենսդրական իհարկե, ես նշել եմ օրենքները, ես մոռացա նշել, որ դա կարևորագույն ակտերից մեկն է, հունվարի, օգոստոսի 10-ին, դա շատ կարևոր օր էր, արդեն աշխատանքներն է սկսվում, Արմենակին Աբրամյան, կտրեմ. Շնորհակալություն ունեմ, երկու խոսք մեր սահմանադրության մասին. Շրջանառության մեջ այսօր իբր թե Արևմտյան Հայաստանը ունի իր սահմանադրությունը, այս սուտ է, ադրբեջանը չի գա, որովհետև եթե հատուկ հանձնաժողովը ստեղծված չի, և եթե խորհրդարանը չի հաստատի սահմանադրությունը, չի կարող պատահի, որ սահմանադրությունը շրջանառության մեջ ընկա, անօրինական է, և երբեք մեր կողմեն ադանք կոզողություն, քայլ չլինք, որ այդպես լինի, դրանով գերեվա, որ սատրանքների միջոցով կփորձեն մեզի կիչմը այդ վիճակին մեջ դնել։ Մեր սահմանադրությունը չի գիտելա նման սահմանադրությունը, որ կա այսօր ուրիշ դպրոցների համար։ Մեր սահմանադրությունը չի գիտելա ուրիշ պետական սահմանադրության բաժին։ Մեր սահմանադրությունը հատուկ սահմանադրություն դիտելա, որտեղ գնշի և գնդունի մեր բնիկությունը, մեր հատուկ իրավունքները որպես բնիկ հազգ, մեր հատուկ գենետիկ ռեսուրսների հարցերը, մեր հատուկ ավանդական գիտելիքները և ընդհանրապես մեր գիտելիքները, որ անպայման որևէ ձևով պետք է ներկայացված լինեն մեր սահմանադրության մեջ, որպեսզի ցույց տանք աշխարհին և ցույց տանք մեր ժողովրդին, որ հայությունը ինքը իրավունք ունի մասնավորապես հատուկ սահմանադրություն ունենալու։ մեր սահմանադրությունը գտնվում է, վաղը պիտի խոսիմ այդ մասին, երկու տիպի։ Օրինակ, իմացեք, որ Անդրեա ինքը սահմանադրություն անմիջապես ադանք վարտապետական սահմանադրություն չունի, ամեն օրենքներով որ կհաստատի, իր սահմանադրությունը կստեղծի այդպես և սահմանադրությունը կյանք ունի։ Եթե այսօր Անգլիան խորհրդարանը օրենքը կընդունի, այդ օրենքը գուկա որպես արդեն հաստատված օրենք այդ պատետի մեջ կնստի, վարտապետական սահմանադրություն չի գա։ Դրա համար մենք այսօր, մենք չի որոշեցինք, ինչ տիպի սահմանադրություն մի դելնա։ Դրա համար անում, որ գուզեն խապեն մեզի կամ հայ ժողովրդին, իմացեք, սահմանադրությունը մեր բնության հոգին է, և մենք չի պետի որևէ ձևով գերզենք կամ ադանք սուտ պամը ստեղծենք, գերծ պամը ստեղծենք, անօրինական պամը ստեղծենք, որ իբր թե Արևմտյան Հայաստանը արդեն սահմանադրություն ունի, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ քվեարկեք այս այն օրենքները, որոնք ցեցվեց, դա Արևմտյան Հայաստանի պետության կառուցվածքի ազգային ժողովի նույն պատգամավորների կարգավիճակի և Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի կանոնակարգի մասին օրենքը մեկ, Արևմտյան Հայաստանի պետական պարգևների մասին օրենքը, նախագահի զինանշանի մասին օրենքը, դրոշի մասին, Արևմտյան զինվորական դատարանի մասին օրենքը։
նախագահի զինանշանը հազար ներողություն պատրվան կայլ արմենակ, դա կարող էր միակ շատ հետաքրիչ բան տեղ ունեցավ, դա կարող էր միայն նախագահական հրամանագրով դա կարող էր, բայց նախագահը հարգելով ու դեն հզորություն տալով խորհրդարանին, նախագահական զինանշանը ուղարկվեց նույնիսկ խորհրդարան, և խորհրդարան արդեն որպես պետական օրենք ընդունեց նախագահի կողմի զինանշանի օրենքը, չնայած նա իրավասությունն էր նախագահը կարող բուն նախագահական հրամանագրով դա ավարտել, դա նախորդական օրենք։ Երկու խոսք, մենակ մենք ունվարի 20-ին ինչ ընդունեցինք, ընդունեցինք, որ նախագահան, որովհետև մենք այսօր մեր այրենիքը ազատագրված չի, բացի այսինքն ազատագրված չի դարձել, մենք ընդունեցինք, որ նախագահան բոլոր պաստաթուղթերը որպես նախագահ կստորագրեն, բայց ինքը իրեն կներկայացնե արտաքին դաշտի վրա որպես ազգային խորհրդի նախագահ, եթե այդ ընդունված թիրքը պետք է փոխենք, փոխենք, խնդիր չի, բայց իմացեք, որովհետև ամեստության պատճառով կամ չեմ գիտեր ինչ պատճառով որևէ պետություն էր տալու ժամանակ անմիջապես մեզի ինձի ներկայացնել որպես Արևմտյան Հայաստանի նախագահ, քիչը ձանձրե նրանկամեն, չհաշված, որ Սուրյայի կառավարությունը շատ պաշտոնապես ընդունեցավ ինձի և որպես նախագահ ընդունեցավ, սա ուրիշ խնդիրն է, Սուրյայի մասին է խոսքը, վերջը կգնանք խոսիր այդ մասին, դրա համար որպեսի ներկայացվի նախագահական խորհուրդը, որոշեցի ներկայացնել խորհրդարանի մի քատ զինանշան, որը չուզեի, որ կենտանի նորլա արձիվը կամ արդուսմը, ուզեի, որ ներկայացնի մեզի հայերը, ասենք, ոչ մինակ գորնայի մի ժամանակ մեր զինվորական նշան գործակալուզեինք մեր վիշապը, գներեք ինձ համար վիշապը սատանայի գենտանի չի, գներեք ինձ համար, բայց շատերը գուզեին կուլուխը գդրեր, ասենք վիշապի կուլուխը գդրեր, չի ստացվի, ինչ է դումագույն։ Նարգում, այսեք, վիշաբը ինքը բնական և հոգի կներգահասնե, ինքը չի ներգահասնե մարմինը, դր համար միտքը ունիսկ վիշաբը կուլուխը գտրանդը, անիմաստ է, եգրորդը, իտե գուզես մեկատ կենտանին կուլողթը բիլի կտրես, ոտսի կուլողթը բիլի կտրես, ոչ վիշապի։ Մի խոսքով վիշապը հանեցին, որովել է վիշապը գվերատարնա իր զինվորական զարողության մեջ, և թրինք որոշեցինք մեր մայր Հայաստանի նշանը տնենք, գարմիր տրոշակը մեր նախկին կախնի պանագի կույն էր, և այդ բեսով կներկայացնենք մեր այսօրվան նախագահի զինանշանը, շնորհակալություն։ Դրոշի մասին ձեզ, նաև օրենքը, պատրեմ թվագել, զինվորական դատարանի մասին, բնիկության և ազգության մասին օրենքը, որ Արմանդայան նշել, ներքին զորքերի նախարարության և ներքին զորքերի գործերի կանոնապարտքի մասին, որը պատահել ներքին գործերը, այստեղ մեր նախարարը ներքին գործերի Մարտիրոս Շահբազյանը, շնորհակալություն, և հայրենակցական միությունների մասին օրենքը, որը պատրաստվել է հայրենակցական միությունների անձնաժողովի կողմից։ Բոլորը դնենք, ես խնդրեմ միանգամից քվարկենք, ովքեր են խորհրդարանի նստաշրջանում է ընդունել այդ բոլոր օրենքները, ովքեր են գող, խնդրեմ քվարկել, շնորհակալություն, ովքեր են դեմ, ովքեր են ձեռնապալ, շնորհակալություն։
օրենքները արդեն ընդունված են, Դիանա Գրիգորյանը ընտրված է։ Երկու փոքր ելույթ, ձայնը տրվում մեր մշակույթի հանձնաժողովի ղեկավար Յուլիա Գյուլոյանին, պատրաստվի առողջապահության ընտանիք հանձնաժողովի ղեկավար Կայիդ Ավանյանը ընդունել է դուրս։ Կաշխատ։ Բարի լույսեր, տիկնայք եւ պարոնայք, ուրեմն այսպես, կարճ եւ հստակ։ Իմ կողմից, մեր կողմից արված էր սոցիալական հարցում ամբողջ աշխարհի հայությանը, որտեղ ինչի պետք ունենք, հայ ժող գործիքների, մասնագետների։ Ուրեմն ստացվեց այնպես, որ մենակ լոսում ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ կա։ Իմ առաջարկը, որ մենք կուղարկենք մասնագետներ, ոչ ոք չընդունեց, ոչ ոքու երևի թե պետք չի դեռ, բայց հուսով եմ պետք կլինի։ Աշխատանքներ արվեցին մեդալների, շքանշանների եւ օրենքների վրա, օրենքի այո, եւ հիմա ճիշտ ասած պատերազմ է գնում մշակութային ասպարեզում, քանի որ թուրքերը ու ազերայինները ինտերնետում աղավաղում են մեր պատմությունը, մշակույթը, անգամ ուտեսները, եւ մենք հիմա թարգմանում ենք տարբեր լեզուներով, անգլերենից սկսած թուրքերենով վերջացված մեր պատմության հատվածները, մշակույթը եւ ուտեսները, պատրաստված Լեա Ավետիսյանի աշխատանքներից, Նատալիա Սոբելի։ Ինչու մեկը ամեն ինչ լավ կլինի այդ ուղում, քանի որ աղջիկները աշխատում են։ Իսկ հիմա մեկ բան, ուրեմն մշակույթը ինչպես միշտ փող չունի։ Իսկ մեզ դա պետք է, քանի որ էլի ինտերնետում, եթե դուք մտնեք, ուզենաք որևէ ինֆորմացիա ստանալ հայ ստեղծագործների մասին կամ ստեղծագործությունների, դուք չեք ունենա դա։ Ես կուզենայի, որ ինչ-որ մի գումար լիներ, որ ես կարողանայի մարդկանց այդ գումարը տալ, որ նրանք այդ ամենը, այդ ինֆորմացիան լցնեին։ Այդ ուրեմն առաջին ցանկությունը։ Հիմա ցանկությունները մի քիչ կթանգանան, քանի որ մենք ունենք շատ լավ ճարտարապետական պրոյեկտ մեր ցեղասպանության տուն-թանգարանի համար։ Մենք արտակարգ պրոյեկտը Մոսկվայի անվանի ճարտարապետները դա արդեն գնահատել են, ու ոնց որ ասած հրեաները հարյուր քանի տեղ ունեն նման տներ, թանգարաններ, մենք ունենք մենակ մեկը, երկրորդը պայթեցրեցին։ Լավ կլիներ, եթե դրանով էլի մեծ մեր հարուստները կարողանային օգնել եւ մենք կարողանայինք դա ունենալ։ Եվ վերջի ամենաթանկ պրոյեկտը, ես ուղղակի կարճ եմ ուզում, մանր պրոյեկտների մասին հիմա ոչինչ չասեմ, ունենք էլի շատ լավ սցենար Շվեդիայի վոլոնտյորների պատմություններից սկսած մեր էլի ցեղասպանության մասին։ Ամեն ինչ էլի գտած է, ամեն ինչ պատրաստ է, էլի փողի կարիք ունենք։ Ես վերջ, շնորհակալություն։ Գնելիք այսօր վաղվա բարեգործական։ Դա ուզում էի լրեի, վաղը կգայիք կտեսնեք։ Վաղը ժամը 5-ին խնդրում եմ բոլորիդ գալ, հաճույք ստանալ մեր համերգից, վաղը բարեգործական երեկո ունենք Քեսաբի վիրավորված պաշտպանների համար։ Համերգը կլինի մի քիչ խառը, կլինեն դասական երաժշտություն, կլինեն մի քիչ հայկական, անգամ ջազային աշխատանք կլինի, մոդայի ցուցադրում շատ փոքրիկ, եւ կտեսնեք Հայաստանի լավագույն նկարիչների աշխատանքները, որը որ եւ կվաճառենք մեր աշխատանքները, ուրեմն զարդեր կլինեն աշխարհի լավագույն դիզայներների զարդերը, անձամբ ես եմ բերել Մոսկվայից։ Ես ինձ թվում է լավ կանցկացնեք ժամանակը եւ հաճույք կստանաք համ դրանից, համ նրան։ Եվ կօգնենք մեր։ Անպայման կօգնենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հայաստանի նախագահ, ֆոնդը
պատրաստվի վերջի երկու տարիով այնը։ Շնորհակալություն ուրա։ Այստեղ երբ խոսենք մեդալների մասին, շքանշանների մասին, մեդալի մասին։ Այո, ճիշտ է, որ մենք եւ արդեն գերեվա, որ շրջանառության տարածք կտարածվի, մենք մեդալ տվինք մեր վիրավորների եւ մեր զոհերի։ Հիսաբի մասին է խոսքը։ Ինչու այդ աշխատանք, այդ քայլը արինք։ Բավարար պիտի ցուցանք նկարներ, որ որպեսզի դուք ձեր աչքերով տեսնեք, որ կոնե այդ երիտասարդներ կամ հայրը իր որդին, հայրը իր որդին քիչ առաջ Վարդան Անդրյանի իշադակի համար մենք ոտքի գայնեցինք, իր որդին մեդալի տվենք, որովհետև անոնք պետք է զգան, որ մենք իրենց գողք ենք։ Կասկնակ, ես չեմ ուզել մանրամասնի մեջ մտնել, բայց իմացեք, որ մեր ազատամարտիկները այսօր շատ մինակ կզգան, շատ առանձին կզգան, ես կխոսիմ քեսաբի ազատամարտիկների մասին, անշուշտ, ընդհանրապես ազատամարտը մինակ է, ադար գիտեն, բայց իմանալով, այդ պատճառով ուզեի, որ մեր դողաները հասկանան, որ մենք իրենց գողք ենք։ Վաղը դա կրքի նյութեր պիտի ցուցնեմ, որպեսզի դու կար հասկանաք ինչ կատարվեցավ քեսաբում։ Քեսաբը շատ քիչ գիտեն ինչպես ազատագրվեց իրականության մեջ, և անում, որ ակլորի պես երկեն, որ իպերտե անում կեն, որ ազատագրվեցին քեսաբը, մի ամանակ, ադպես չէ։ Դրա համար շատ կարևոր ժամանակն է վաղը, միասին են դանք վաղը, կսպասեմ ձեզ, շնորհակալություն։ Уважаемый господин президент, уважаемые депутаты парламента и гости. Постоянная комиссия парламента Западной Армении по делам семьи и женщин представляет вашему вниманию небольшой доклад о проделанной работе, проблемах и перспектив на ближайшее будущее. За отчетный период совместно с комиссией по делам культуры приняли участие в форуме «Женщин Евразии. Женщины за межнациональное согласие и этнокультурные традиции. Москва, 2014 год». Провели международную конференцию по теме «Россия и Зурава Андраник» в рамках объявленного парламентом и правительством Западной Армении 2014-2015 год годом Зурава Андраника. И в рамках этой программы совместно с информационным агентством «Ноян Тапан» издали три замечательные книги, посвященные великому нашему полководцу. Այո,
Անցկացրեցինք միջազգային կոնֆերանս հետևյալ թեմայով՝ Ռուսաստանը և Զորավար Անդրանիկը։ Համաժողովն անցավ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի կողմից 2016-15 թվականները Զորավար Անդրանիկի տարվա վերջացման շրջանակներում։ Ծրագրի շրջանակներում լույսը ծայվեց նույնտապանի մեդիա միավորման հետ, լույսը ծայվեցին 3 հրաշալի գրքույկներ, որոնք նվիրված էին մեծ Զորավարին։ Уважаемые депутаты парламента Западной Армении, хочу также представить вашему вниманию результаты анализа комплексного исследования и мониторинга социально-экономического, культурно-просветительского и духовного состояния амшенского населения Черноморского побережья Республики Абхазия и Краснодарского края Российской Федерации, которая провела наша комиссия совместно с Международным женским объединением амшенских армян «Амшенка». Можно я еще добавлю одно предложение? Почему амшенские армяне? Амшенские армяне – это коренной народ Западной Армении. Просто они компактно проживают в вышесказанных территориях. Я перейду, да? Да, пожалуйста. Հայ բնակչության սոցիալ-տնտեսական, մշակութային և կրթական վիճակի, համալիր հետազոտության և մոնիտորինգի արդյունքները։ Հետազոտությունը անցկացվել է մեր հանձնաժողովի և Համշենահայերի Համշենկա միջազգային կանանց միավորման հետ համատեղ։ Իսկ ինչու Համշենահայերի, որովհետև Համշենահայերը Արևմտյան Հայաստանի նույնպես բնիկ ժողովուրդ։ Այսպիսով։ Итак, Республика Абхазия. Почти половина населения современной Абхазии составляет амшенские армяне. Большинство амшенского населения, включая детей, говорит на трех амшенских – орду, джаник и трабизонском диалектах армянского языка. Две тысячи детей обучаются в армянских школах, находящихся на государственном обеспечении. Это уникальное явление на сегодняшний день в современной мировой армянской диаспоре. Сама организация армян в Абхазии проявилась в создании общинных структур. Армянская община в Абхазии имеет 4 филиала в республике – Гагринский, Гудаутский, Сухумского района и города Сухума. Гагринский, Гудаутский, Гагринский, город Гагра, да. Гаграй, Гудаутай, Сухуми Шурджани, Сухум. Процессы ассимиляции минимизированы за счет сохранения устойчивых семейных традиций. В своей основе большинство семей в Абхазии моноэтнические. Уцацман, ассимиляция и концентрация новозинцвадзе, Իշնորիվ ընտանեկան ավանդույթների, Աբխազիայի հայ ընտանիքները հիմնականում բոլո էթնիկ են։ Ամշենսկայ ժենշինը հրանիտինիցա աչիգա, նասիտինիցա ամշենսկվա սամասազնանի ի տրադիցի։ Ամշենիկան են ոջախը պահպանումներն են, հայկական ինքնագիտակցության և ավանդույթների գրողն են։ Но наряду с вышеизложенными положительными тенденциями в Абхазии существуют и проблемы. Из 131 школы, действующих на территории Республики Абхазия до развала Советского Союза, сейчас функционирует только 31 школа. В свою очередь, школы тоже имеют большие проблемы. Тяжелая материально-техническая база, нехватка и низкий уровень подготовки преподавательских кадров, нехватка современных учебно-методических материалов. Այն գրականությունների հետ մեկտեղ Աբխազիայի մարդանյայի դանսական խնդիրներ, հիմնախնդիրներ։ Խորհրդային Միության կլուզումից առաջ Աբխազիայում գործում էին 131 դպրոց, այժմ գործում է միայն 35 դպրոց, այսինքն 100 դպրոց հատվել է։ Դպրոցները նույնպես ունեն մեծ խնդիրներ,
ծանրի նյութատեխնիկական ենքը պատրաստված ուսուցիչները զգացում է պատրաստված ուսուցիչների խիստ պակասում է նաև ուսումնամետոդական նյութեր։ Наблюдается безработица. Люди вынуждены жить за счет натурального хозяйства. Из-за социально-экономической нестабильности, непреодоленных последствий времен грузино-абхазской войны заметен отток городского и сельского армянского населения из Абхазии в Россию и в другие страны. Ստիպված են ապրել քովագործության և անասնապահության զբաղվելու շնորհիվ սոցիալ-տնտեսական անկայունության, վրաց-աբխազական պատերազմի հետևանքով առաջացած խնդիրների չհաղթահարման պատճառով նկատվում է աբխազահայության արտագաղթը Ռուսաստան և այլ երկրներ։ Практическое отсутствие амшанской интеллигенции как базового стержня развития и возрождения духовных ценностей и амшанских интересов. Եվ վերածնունդ ապրի, հոգևոր արժեքները և համշենահայության շահերը պաշտպանվեն։ В Краснодарском крае Российской Федерации проблемы амшанских армян частично отличаются от проблем амшанцев в Абхазии. Но начнем с позитивных моментов. Во-первых, конечно, это выгодное месторасположение компактного проживания многочисленного амшанского населения, и, что немаловажно, непосредственно близкая связь с Абхазией. Высокий уровень благосостояния амшанского населения. Краснодар и Марзум, Русастан и Дашнецян, амшанахайцан хатирнеря дабрегуме на Абхазии марка хатирнерит. Сксен дракан видимнерит. Համշենահայության մեծ բնակչության կողպակ բնակման շահեկան տեղաբաշխումը դա դրականը։ Եվ շատ կարևոր է, որ շատ սերտ կապ ունեն համշենահայերը Краснодар մարզի Աբխազիայի հետ։ Присутствие амшанского элемента во всех государственных, общественно-политических и социально-экономических и культурных институтах региона. Также отметим, что издаются газеты, журналы, открываются музеи. Причем многие издания на амшанском языке, диалекте. Եվ տարածաշրջանի բոլոր պետական, հասարակական, սոցիալ-տնտեսական և մշակութային ինստիտուտներում համշենահայերի ներկայացվածությունը բարձր է։ Նշենք նաև, որ ձեզ են տեսնում ամսագրեր, թերթեր, բացվում են թանգարանները, որոնք որոշ թերթեր անգամ համշենահայերեն, այո, համշեներեն լեզվով բացվում են թանգարաններ, շատ ակտիվ գործում են պարային խմբեր, որոնք կատարում են եզակի համշենական պարեր։ Это я еще не сказала. Это окей. Хочу отметить, что в основном значимые дела – это результат работы отдельных энтузиастов, но не общинных структур. Համայնքային կառույցների իշ շնորհիվ է այս ամենը կատարվում, այլ առանձին ենթուզիաստների, այսինքն կամավորների շնորհիվ է այս ամենը իրականացվում։ Наряду с положительными моментами особое беспокойство вызывает проблемы, стоящие сегодня перед амшанцами Краснодарского края. Первое – это угроза потери армянского языка в перспективе. Недостаточность армянского компонента в образовательных учреждениях в районах компактного проживания амшанского населения.
Нежелание самих армян обучать своих детей родным языком в общеобразовательных школах. Հայերը արդեն ավելի քիչ ցանկություն են հայտնում եւ իրենց երեխաների չեն ուղարկում հայկական դպրոցներ։ Нарастающая тенденция у некоторых амшинских армян изменения и даже смены армянских фамилий ради своего карьерного роста. Շատ վտանգավոր երևույթ է երկը աշխատանքի դեպքում եւ կարիերայի զարգացման համար նպատակով ամշենահայերի շատերը ազգանուններն են փոխում։ В отличие от Абхазии, низкая оценка самоидентификации как следствие усиления ассимиляционных процессов. Формальная и миропредварительная деятельность Организации Союза Армян России в городе Сочи. Абсолютная несостоятельность продвижения идей в решении актуальных задач, стоящих перед амшинской общиной. Это некоторые выводы, которые являются результатом исследования нашей организации и комиссии в двух регионах компактного проживания амшинского населения. И что удивительно, вместо того, чтобы искать пути решения стоящих проблем, в регионе распространяется негативная информация, что во всем виноваты политика властей и лично губернатора края. Պետական կառույցների կամ ղեկավարին են մեղադրում։ Свою трусость и бездействие сваливают на местную власть. Господа, да. Սեփական վախկոտությունը գցել տեղական իշխանությունների վրա համարում եմ անթույլատրելի։ Господа, все вышесказанное показывает, в каких направлениях мы должны сосредоточиться в дальнейшей работе нашей комиссии. То есть углублять сотрудничество с международными женскими организациями, с которыми у нас уже мы имеем хорошие связи. Ես առաջարկում եմ, որպես առաջարկ, որակներ աշխատանքը միջազգային կանանց տարբեր կազմակերպությունների հետ այս աշխատանքում ենք արդյունքներ, որացնել միջ խորհրդարանային կապերը և շարունակել ուսումնասիրել և հետազոտել իրավիճակը տեղերում։ Роль женщин, несомненно, высока и не заменима в деле сохранения мира, возрождения традиций, культуры и семьи. Ես կարևորեցի պարզապես, ամփոխարելի է ևս, այո, շնորհակալություն, դիտողություն։ Շնորհակալություն, շնորհակալություն, Սայիդա, շատ խոր աշխատանքն ու ուսումնասիրությունն Էրիկ։ Գիտեք ինչ կա, ես ինչ ասկեցա, որ ամշեն հայությունը, ճավախքայությունը և նույնիսկ այսօր մուշի հայությունը, մուշի մասին, պետք է դուք էլ իմանաք, որ մեր նստաշրջանը ուրիշ ջուղով ապես, ուրիշ անձնաժողովով կշարունակ է երկուշաբթի մուշում։ Սա շատ կարևոր է։ Մենք ինչ ասկեցանք, որ նահանգների
Аберс, Амшен, Хайер, Дерсим, Муш, Чавахка, Паваган, Нун, Хантирнеруни. Менг, Ичкранан Карачаргел, Ашуш, Неркин, Гарко, Габера, Авели, Ужасне, Нахагнери, Аданг, Нахагнери, Нет. И Ардакин, Цевов, Аменичов, Энен, Вольбеси, Наутюн, Унинан, Анснел, Мичазгаин, Казмагер, Бутюнери, Тимац, Евнуниск, Улиш, Бутюнери, Тимац, Вольбеси, Каруан, Аннергаснер, Иренс, Баханшнер, Ев, Ашфиарне, Вольменк, Аткомен, Казнанк, Шат Ираган, Кайленер, Мичев, Мага, Анкист, Евшонот, Копцевов, Нергаснер, Мекполор, Баханшнер. Вот, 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 вот